Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ, բարեկամներ, Բաց TV-ն ողջունում է իր բոլոր ունկնդիրներին, բոլոր նրանց, ովքեր միշտ մեզ հետ են և հետաքրքրությամբ դիտում են Բաց TV-ի բոլոր հաղորդումները։ Գիտեք, ես պիտի ասեմ, որ իսկապես ամեն անգամ, երբ տաղավար են գալիս մարդիկ, ում հետ ես բազմիցս առնչվել եմ, ում լավ ճանաչում եմ, և ծրագիրը վարելն է հեշտ, և հետաքրքիր, և ամենակարևորը նման մարդկանց է շփվելը ինձ հոգեկան մեծ բավականություն է պատճառում։ Այսօր այդպիսի հյուր ունենք. Հայ կառուցողական կուսակցության նախագահ, հասարակական քաղաքական գործիչ, քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանն է մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ղուկասյան, շատ ուրախ եմ, որ նորից մեզ հյուր են կալվել եք, հավատացեք, անկեղծ եմ ասում, ձեզ հետ իսկապես միշտ հետաքրքիր է, որտև դուք միշտ բաց եք, թափանցիկ և անկեղծ։ Շնորհակալություն։ Դե ուրեմն տեսեք, մենք բոլորս իսկապես ապրում ենք ծանր օրեր, մենք պատերազմական գործողությունների ընթացքում ցավոք պարտություն կրեցինք, և դա զարմանալի այն առումով, որ մեկ ամսից ավելի պաշտոնական Երևանն ու Արցախը անընդհատ մեզ կերակրում էին այն ինֆորմացիայով, որ հաղթում ենք, հաղթանակը մերն է, հաղթելու ենք, բայց ստացվեց ճիշտ հակառակը, ինչու՞։ Բայց ինչու՞ միայն 1.5 ամսվա ընթացքում, 26 տարվա ընթացքում, 94 թվականից ի վեր, Հայաստանի բոլոր պաշտոնյաները առիթով կամ առանց առիթի նշում էին, որ հայկական բանակը տարածաշրջանում ամենաուժեղ բանակն է, որ հայկական բանակը ապահովում է ստատուս կվոն, անվտանգության, այսպես ասած, ծառայություն է մատուցում, և այլն, և այլն։ Եվ մի միֆ էր ստեղծվել այս 26 տարվա ընթացքում, քարոզչական մեքենաներ այդպես աշխատում, որ մենք ունենք ամենահզոր բանակը տարածաշրջանում, ադրբեջանական բանակը թույլ է մեր նկատմամբ, այն, որ այս տարիների ընթացքում բազմիցս բարձրացվում էր հարց, որ զինվում է Ադրբեջանը, այդ թվում նաև Ռուսաստանից և Բելարուսից ստացվող զենքով, այսինքն Հայաստանի ՀԱՊԿ գործընկերների միջոցով, այդ ամեն ինչին մեզ պատասխանում էին, որ դա բիզնեսը, ավելավոր Ադրբեջանը առնի այդ զենքերը մեր ընկերների մոտից, մեր բարեկամների մոտից, բարեկամ պետությունների, քան այլ տեղից, և այսօր ունենք այն, ինչ որ ունենք, այդ հայկական զինվորների մեծ մասը զոհվել են այդ սմերչ համակարգերից, Ռուսաստանի Դաշնության արտադրած, Արցախի քաղաքները ճաղջախվել են պոլոնեզ համակարգերով, բելարուսական։ Այսինքն, սա մի ճանապարհ էր, որով մենք գնում ենք, մեզ մի քանի կառավարություն, հա, իրար հետևից տանում էին այդ ճանապարհով, այդ թվում և Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը, մեզ բերում էին դեպի պարտություն, փափուկ բարձ դնելով հասարակության, այսպես ասած, հա, ձեռքի տակ, ներկայացնելով այն, ինչ չկա, պարադի համար ձեռք բերելով թանգարժեք, հա, $200 միլիոն փող ենք տվել Su-30M այդ ինքնաթիռների համար, եսիմ ինչքան գումար ենք տվել այդ Իսկանդեր օպերատիվ հրթիռների կոմպլեքսների համար, և այլն, ինչ դերակատարություն ունեցան այդ ամենը այս պատերազմում, ոչ մի, զրո, իսկ ինչքան գումար ծախսվեց դրա վրա, այն ինչով մեծ վնասներ պատճառվեցին մեր բանակին, նույն հայտնի բայրակթարները, իրենք չարժեն են գումարները, որը որ Հայաստանը ծախսել է Սու-30 մերի վրա, այսինքն
եթե հաշվենք ով ինչքան փող է ծախսել եւ ինչի վրա, կարող է դուրս գալ, որ այդ ամենը եղել է ոչ էֆեկտիվ, սխալ, եւ այսօր կա լուրջ խնդիր հասկանալ այդ ամբողջի մեջ ով ինչ պատասխանատվություն է կրում. Մարտական գործողությունների ժամանակ մենք զսպված ենք քննադատությունից եւ դրա մասին ասվում էր, որ հետագայում կա անդրադառնանք այդ հարցերին, բայց Արցախում ստեղծված չէր իրականում լուրջ պաշտպանական գոտի։ Պատմությունը գիտի պաշտպանական գոտիներ, օրինակ Մաներգեյմի գիծը Ֆինլանդիայում, Մաժինոյի գիծը Ֆրանսիայում, բետոնացված մի քանի գիծ, բետոնացված կառույցների, որոնք որ գետնիտակ 2-3 հարկ, հա, ունեցող, այսպես ասած, կոմպլեքսներ են, գետնի վրայից միայն կրակային կետերն են եւ այլն։ Այդպիսի պաշտպանական միջոցներ, այդպիսի պաշտպանական համակարգեր Արցախում ստեղծված չեն եղել այս տարիների ընթացքում, 26 տարվա ընթացքում Հայաստանը եւ Արցախը չեն ստեղծել քիչ թե շատ այս պայմաններին համապատասխանող պաշտպանության գիծ։ Մենք տեսանք կառավարման եւ մարտական գործողությունների անթուլատրելի դրսևորումներ։ Օրինակ 21-րդ դարում, 20-րդ դարում, երկրորդ համաշխարհային պատերազմում արդեն Հրետանին կիրառելու կանոնները ենթադրում էին, որ Հրետանին հասնում է հարված եւ փոխում է իր դիրքը, կրակային դիրքը։ Մենք տեսանք, որ հայկական Հրետանին դիրքավորվում է, կրակում է ժամերով, օրերով եւ մինչեւ որ ոչնչացված չի լինում, հա, այդ դիրքերի վրա, մնում է այդ դիրքերի վրա, բացահայտվում է հակառակորդի կողմից եւ խոցվում է այդ գրատ կայանները մեքենաների վրա, ինչի են դրված, դրված է նրա համար, որ գրատ կայանը մոտենա ինչ որ մի դիրքին, հարված հասնի եւ արագ հեռանա տեղից։ 1 րոպե 30 վայրկյան է նորմատիվը բոլոր բանակներում։ Այդ թվում սովետական բանակում էր այդպես, որ Հրետանին հարվածը հասնելուց հետո պետք է դիրքը փոխի։ Ինչու հայկական բանակում չկա այդ կանոնը, բացարձակապես չկար այս պատերազմի ընթացքում։ Մեր Հրետանին կատարում էր իր մարտական խնդիրները այնքան ժամանակ, մինչև որ չէր ոչնչացվում հակառակորդի կողմից։ Ում պատասխանատվությունն է սա։ Սա համակարգային խնդիր է։ Հիմա եթե մենք անդրադառնանք մեր բանակի կառավարման այս տարիների ընթացքում, բայց եւս մի բան ավելացնեմ, ինչպես էր գաղափարը մեր ամբողջ պաշտպանության։ Մեր պաշտպանության գաղափարը այն էր, որ եթե հակառակորդին ճշնամուն հաջողվի ջարդել այդ 2-3 գից խրամատները, հա, որոնք որ կազմում էին պաշտպանական շրջանը, պաշտպանական շրջանները, ապա թիկունքից հանդիպակաց հարված կհասցնեն տանկային եւ այլ ուժերը, երկրորդ էշելոնի ուժերը։ Մենք տեսանք, որ այդպիսի բան որևէ տեղ հայկական ուժերը չկարողացան արդյունավետ մատուցել։ Այսինքն այդ զորավարժությունների ժամանակ, երբ որ հավաքվում են այդ բոլոր գեներալները, գլխավոր հրամանատարները, գերագույն եւ այլն, բաների համար նկարում են ԶԼՄ-ների հասարակության համար, թե ինչպես են դիտում տանկերը, բաները, գնում են, գալիս են, վազում են, շատ գեղեցիկ է այդ ամեն ինչը նայվում եւ այլն, իրականում ստացվեց, որ դա պակազուխա է։ Իրականում այդպիսի բան չկար։ Բանակը սովորել էր այդ վարժություններին, վարժությունները արվում էին վարժության համար, ցուցադրական համար, այդ ցուցադրականությունը դարել էր բանակի գլխավոր բովանդակությունը ծառայության, դրան ենթարկված էին բոլորը, այդ սկզբունքով ով է ավելի հաջողվում այդ ցուցադրական հարցերում, որոշվում էր գեներալների եւ սպաների, հա, առաջընթացը, կարիերաները։ Եվ հիմա անդրադառնանք կառավարման հարցերին։ Բանակը գտնվում էր 2000 թվից մինչև 2007 թիվ Սերժ Սարգսյանի անմիջական կառավարման ներքո, ընդ որում Սեյրան Օղանյանը այդ ժամանակ պաշտպանության բանակի
հրամանատարներ, Սերժ Սարգսյանը Հայաստանի պաշտպանության նախարարներ, չէ՞։ Այո։ Հետո հաջորդ փուլում Սեյրան Օղանյանը Հայաստանի պաշտպանության նախարարներ 10 տարի, Մովսես Հակոբյաններ, չէ՞։ Այդ մարդիկ են պատասխանատու նրա համար, որ այսօր մեր բանակում պարզվեց, որ մեր գեներալիտետը, մեր բարձրագույն հրամ կազմը այս իրադրությանը, այս իրավիճակին ադեկվատ չի եղել։ Եվ այսօր մեզ ասում են, որ գեներալները խնդրեցին Նիկոլ Փաշինյանին կապիտուլյացիա ստորագրել։ Ճիշտ է դա։ Այդպես է, եթե այդպես է, այդ գեներալները պիտի ենթարկվեն պատասխանատվություն։ Իրենք պիտի ենթարկվեն պատասխանատվության, որովհետև պարտությունը ունի հետևանքներ, եւ հարկավոր է հիմա ունենալ երկրում հետաքնություն, որպեսզի հասկանալ, հրամկազն է պատասխանատու, նախարարությունն է պատասխանատու, գլխավոր գերագույն հրամանատարն է պատասխանատու, ով է պատասխանատու։ Առ այսօր պատասխանատու չկա, կա պարտություն, եւ ոչ մեկ գործնականում չի ընդունել իր վրա այդ պարտության պատասխանատվությունը։ Ոչ մեկ հրաժարական չի տվել այդ նշված, հա, համակարգի այդ պատասխանատուներից, ովքեր որ բանակի ռազմական գործողությունների համար, բանակի ինֆրակառուցվածքի համար, բանակի մարտական պատրաստության համար, մոբիլիզացիոն ռեզերվի կազմակերպման համար, այդ ամբողջի համար, ովքեր որ պատասխանատու։ Եվ ես ավելացնեմ այս հարցին, որ 2.5 տարի ուներ նոր իշխանությունը շտկել այն, ինչը որ չի արվել տարիներ շարունակ։ Գիտեք, որ հակառակորդը ունի սմերչեր, գիտեք, որ հակառակորդը ունի ATS-ներ։ Ուրեմն պետք է ուժեղացնեիք ինժեներական կառույցները։ Դա էլ չի արվել։ Այսինքն այն տարական անհրաժեշտ գործողությունները բանակը պաշտպանելու համար, ադեկվատ պաշտպանություն ունենալու համար չի արվել։ Մեր պաշտպանությունը, ոնց 94 թվականի մակարդակին եղել է այս տարիների ընթացքում, այդպես էլ մնացել է։ Այդ խրամատները Google Map-ով յուրաքանչյուրը կարող է բացել եւ տեսնել իրենք տիեզերքից երևացող պաշտպանական, հա, գծեր են։ Այսինքն հակառակորդի համար ամեն ինչ բաց էր, հակառակորդի համար ամեն ինչ տեսանելի էր։ Այս տարիների ընթացքում սա համակարգային խնդիրներն են։ Կան նաև սուբյեկտիվ խնդիրներ, որոնք որ նորից եմ ասում, պահանջում են հետաքնություն։ Պարտությունը բնականաբար ենթադրում է պատասխանատվություն, եւ այդ պատասխանատվության համար պետք է լինի հետաքնություն, որը որ հստակ պատասխան տա, ով ինչի համար է պատասխանատու։ Պարոն Գուկասյան, վարչապետը փաստացի գաղտնիության պայմաններում ստորագրեց մի փաստաթուղթ, ինչը պարզապես խայտառակ երևույթ էր մեզ համար։ Այդ դա ամենանարեց ժողովրդի թիկունքում, պարլամենտից թակուն։ Լավ, ինչպես կարելի էր այդպես վարվել։ Այն Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր առան ժողովրդի գետակցությամբ, ես չեմ ստորագրի մի փաստաթուղթ, որը կարող է վնասակար լինել Հայաստանի համար։ Ինչու ստորագրվեց այդ խայտառակ կապիտուլյացիայի փաստաթուղթը։ Նիկոլ Փաշինյանը այդ կապիտուլյացիայի փաստաթուղթը քննարկել է բոլոր խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հետ, ինձ որպես արտախորհրդարանական ուժ հարկ չեն համարել հրավիրել այդ քննարկումներին, ինչի համար եւ շնորհակալ եմ, բայց բոլոր նրանք, ում որ հրավիրել են, գիտեն, որ այդ կապիտուլյացիայի պայմանները հոկտեմբերի կեսերից քննարկվել են։ Մենք կրել ենք ոչ միայն ռազմական պարտություն, մենք կրել ենք դիվանագիտական պարտություն, մենք կրել ենք քաղաքական պարտություն։ Մինսկի խումբը պահանջում էր, եւ բոլորը դա գիտեն, որ Ադրբեջանը դուրս գա, դուրս բերի իր զորքերը անվտանգության գոտուց, եւ այնտեղ տեղակայվեն
evropakan ujere. Այո, սկանդինավյան խաղաղապահ։ Օրինակ սկանդինավական օբրեյններ դրա մասին ասել բացահայտ, այսինքն բացահայտել էր օրակարգը ԱՄՆ-ում տեղի ունեցած բանակցությունների եւ դրանից հետո Ժենևում տեղի ունեցած բանակցությունների։ Եվ գերտիրությունը ԱՄՆ-ն, մյուս գերտիրությունը Ֆրանսիան, Ռուսաստանը ձևական առումով լինելով այդ Եռյակի Մինսկի խմբի համանախագաներից մեկը, ֆորմալ ինքը մասնակցում էր այդ կյանքը ցույց տվեց որ ֆորմալ այդ Եռյակի աշխատանքին, պահանջում էր Հայաստանից եւ Ադրբեջանից դադարեցնել ռազմական գործողությունները եւ ընդունել այն 6 սկզբունքները Մադրիդյան, որը որ բոլորը գիտեն։ Այդտեղ հայկական կողմին առաջարկվում էր, առաջարկվող բաները ասել եմ, դա հանրաքվեն, որ ստատուսը որոշվի հանրաքվեյով, դա Ադրբեջանը պետք է ճանաչեր իշխանությունները Արցախի, ժամանակավոր կարգավիճակը Արցախի դա է նշանակում, և լիներ ապահով միջանցք Արցախի և Հայաստանի միջև։ Դրա դիմաց հայկական զորքերը դուրս էին գալիս անվտանգության գոտուց, այդտեղ տեղավորվում էին անվտանգության գոտում, տեղավորվում էին եվրոպական ուժերը։ Եվ երբ որ ստեղծվում էին պայմաններ խաղաղության անվտանգության համար, մարդկանց նոր վերադառնում էին փախստականները։ Հայաստանը չգնաց այդ ճանապարհով, Հայաստանը մերժեց դա, Հայաստանը ընտրեց ռուս աղարարների մուտքը, դրա մասին Նիկոլ Փաշինյանը հայտնեց, ասեց, որ ընդունելի չի միջազգային խաղաղարար ուժերը, ընդունելի են ռուսական խաղաղարար ուժերը, եւ դա եղել էր դեռևս հոկտեմբերի կեսերին, եթե հիշում եք, մինչև այդ մնացած դրամատիկ իրադարձությունները Շուշիի հետ կապված։ Այսինքն, սա քաղաքական որոշում էր, որը բերեց եւ ռազմական պարտության, եւ դիվանագիտական պարտության, եւ դա չէր արվում ժողովրդի մեջքի հետևից, դա արվում էր բաց, ով չէր տեսնում դա, բաց չէր ասում Նիկոլ Փաշինյանը, որ պետք է մենք ամեն ինչ անենք, որ ռուս խաղարարները գան, ամեն ինչ անելու գինը Շուշին էր, ամեն ինչ անելու գինը Հադրութն էր, ամեն ինչ անելու գինը այն է, ինչ որ հիմա կատարվում է, քանի որ քաղաքական գլխավոր նպատակը հայտարարվեց դա, բնականաբար մնացած բոլոր գործողությունները արվում էին այնպես, որ սպասարկել այդ նպատակը, եւ այդ նպատակը այսօր իրականացավ, ռուսական զորքերը կանգնած են շփման գծով, այսօր տեղակայված են Արցախում, դա դուք գիտեք։ Այս ամենի իհարկե գլխավոր պատասխանատուն մեր գերագույն հրամանատարն է։ Ոչ միայն։ Դե հասկանալի է, բայց եթե առաջիններից մեկը կա, նա է, և արդյոք իրավունք ունի նման անձը մնալ երկրի ղեկավարի պաշտոնում։ Եթե մենք որպես ժողովուրդ մտադիր ենք հասնել ռևանշի, եթե մենք մտադիր ենք հետ բերել Արցախը, ապա հարկավոր են արմատական քաղաքական փոփոխություններ։ Հարկավոր է, որ Հայաստանը դիմի Ֆրանսիային, միակ պետությանը, որը որ Հայաստանի կողքն էր այս օրերին, եւ խնդրի, որ ֆրանսիական զորքերը տեղակայվեն Հայաստանում։ Այսօր կա անհրաժեշտություն Սյունիքը պաշտպանելու համար դիմել այդպիսի քայլին։ Կարող է Նիկոլ Փաշինյանը նման քայլ իրականացնել, դուք ասեք, ելնելով նրանից, ինչ դուք տեսակ, տարիների ընթացքում Հայաստանի որևէ ղեկավար չճանաչեց Արցախի Հանրապետությունը։ Երեք, հա, կարծեմ, թե երեք չէ, առաջորդը Վլադիմիր Պուտինը դա մատնացույց արեց, ասեց, ինչու չեք ճանաչել։ Ինչու կարող են շատման փոխել։ Ես ասեմ, ինչու չենք ճանաչել։ Ինչու չենք ճանաչել, բացադրել էր 96 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը իր հայտնի հոդվածում, հա, խաղաղություն թե պատերազմ։ Չենք ճանաչել 92 թվականին Արցախի Հանրապետության հռչակումը, որպեսզի
նախադեպ չստեղծենք Ռուսաստանի տարածքային ամբողջականությունը խարխլելու համար, որտեղ Ռուսաստանում 83 սուբյեկտ կար, ինքնավար, հա, եւ տեղական սուբյեկտներ, ֆեդերատիվ սուբյեկտներ, եւ այդպիսի նախադեպը ըստ Լևոն Տեր-Պետրոսյանի, եւ դա իսկապես այդպես էր, Տաթարստան, Բաշկիրստան, Չեչնիա, այդ տարիներին բոլորը չէ, պահանջում էին անկախություն, բերելու էր Ռուսաստանի փոխզման։ Հայաստանը չի ճանաչել Արցախի անկախությունը, սպասարկելով Ռուսաստանի Դաշնության շահը։ Եվ այս բոլոր տարիների ընթացքում Հայաստանը չեր ճանաչում Արցախի Հանրապետությունը, Հայաստանի բոլոր կառավարությունները, որոնք որ սուբորդինացված էին արտաքին քաղաքականության հարցերում Ռուսաստանի, առ այսօր դա շարունակվում է լինել, եւ դա չի արվում, որովհետեւ դա Ռուսաստանի շահերից ելնելով Հայաստանի ղեկավարությունը, իսկ Հայաստանի ղեկավարությունը սպասարկում է Ռուսաստանի շահերը բոլոր հարտակներում միջազգային, մակում քվեարկում է այնպես, ինչպես որ Ռուսաստանին է պետք, եւ այլն, եւ այլն, այնպես չի։ Եվ այսօր մենք Ռուսաստանից ստանում ենք ապտակ, որ ասում են, ձեզ ով էր ասել չճանաչեն, ձեզ պետք էր ճանաչեիք։ Այսօր պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը, որը որ իրականացնում է այդ Ռուսաստանի Դաշնության ծրագրերը, հա, սպասարկելու գործառույթը Հայաստանում, չի կարող նման քայլերի գնալ, չի կարող միջազգային աջակցություն խնդրել Հայաստանի համար այսօր այս իրավիճակից դուրս գալու համար։ Իսկ Ռուսաստանի դիրքորոշումը հայտնի է, Ռուսաստանը իրականացնում է Հարաբաղի Ադրբեջանին ռեինտեգրման ծրագիր, դրա մասին ըստ էության ասեց Սերգեյ Լավրով։ Եվ այսօր մենք ունենք հետևյալ դասավորությունը. Հայաստանի իշխանությունները սպասարկում են Ռուսաստանի շահերը, Ռուսաստանը սպասարկում է Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը, եւ եթե մնում է այս կառավարությունը, այս իշխող ուժերը, կամ փոխարինվում է մեկ այլ Ռուսաստանի շահերը սպասարկող ուժով, հա, որովհետեւ այսօր տեսնում ենք հակակշիռը ոնց որ թե իմ քայլին, դա հանրապետական կուսակցության ԲՀԿ-ի եւ ՀՅԴ-ի դաշինքն է, որը կոչվում է, չգիտես ինչու, 17 կուսակցությունների դաշինք, բայց դա իրականում այդ 3 կուսակցությունների դաշինքն է, որտեղ մնացածը կուսակցություններ դեռ չեն կամ արդեն չեն, դա քաղաքական նախաձեռնություններ են, կարելի է այսպես ասել, օրինակ Վազգեն Մանուկյան կամ Խոսրով Հարությունյան կամ Հայկ Բաբուխանյան կամ Սուրեն Սուրենյանց կամ Տիգրան Ուլիխանյան, դա քաղաքական գործիչներ են, որոնք որ ղեկավարում են ինչ որ քաղաքական նախաձեռնություններ, որոնք եղել են կամ հանրապետական կուսակցության սատելիտ քաղաքական ուժ, հա, չէ, այդ Խոսրով Հարությունյանը հանրապետականի ցուցակով էր փորձարանում, չէ, Հայկ Բաբուխանյանը Սիմ կուսակցությունը հանրապետականի, այսինքն դա 17 կուսակցություն չէ, այդ 17 կուսակցությունից 3-ը նորաստեղծնեն, հա, Արտուր Վանեցյան, Հայրենիք, Ավետիք Չալաբյան, ազգային օրակարգ եւ Արտուր Ղազինյան, Մեկ Հայաստան, 2-ը դիմությունից, թե 3-ը, դա Հրանտ Բագրատյանն է, Զարուհի Փոստանջանն է եւ Արամ Հարությունյան ազգային միասնություն, ում կարելի է համարել, որ իրենք ընդդիմություն էին այս վերջի տարիներին։ Այսինքն իրականում մենք ունենք տեսանելի մոդել, որ կա իմ քայլը դաշինքը, որ սպասարկում է Ռուսաստանի շահերը, կա 3 կուսակցությունների համախմբում, որոնք որ Ռուսաստանին փորձում են համոզել, որ իրենք ավելի լավ կսպասարկեն այդ նույն շահերը, իրենք չեն հակադրվում Ռուսաստանին, չեն հակադրվել երբեք եւ իրենց գործողությունները ուղղված չեն Ռուսաստանի Դաշնության իրականացվող քաղաքականության դեմ։ Եվ սա է մեր այսօր իրաղությունը։ Եվ սրա դեմ իհարկե պետք է ձևավորվի եւս ինչ որ մի քաղաքական բևեր, որը որ խնդիրը մարդկանց մեջ չի միայն, խնդիրը ինչ արդեն պարզ պիտի ասենք, աշխարհակաղակական
ընտրություն անելու է Հայաստանը։ Այս ամենից հետո Հայաստանը շարունակելու է սպասարկել Ռուսաստանի Դաշնության շահերը։ Երբ որ արդեն պարզ է բոլորին, որ Ռուսաստանի Դաշնությունը որոշել է Արցախը վերադարձնել Ադրբեջանին։ Դրա մասին Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը բացահայտ ասել է։ Ով որ հասկանում է քաղաքական տեքստերը, չի կարող դա չտեսնել։ Որովհետև Լավրովը ասել է, որ այսօր չկա, որևէ իրավունք Արցախը չունի։ Եվ ասել է, որ ստատուսի հարցը տեսանելի ժամանակ հատվածում չի լուծվի, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Արցախի բնակչությունը նույնիսկ Ադրբեջանի այսօր քաղաքացիների կարգավիճակը չունեն, ընդհանրապես իրենք որևէ իրավունքներ չունեն։ Սա է։ Տեսեք, Եվ մենք պիտի սպասարկենք այդ ծրագիրը, մենք որպես պետություն, թե մենք պիտի դրան դեմ դուրս գանք։ Եթե դրան դեմ դուրս գանք, ապա ես ասում եմ ճանապարհ։ Դա պետք է լինի Արևմուտքի հետ հարաբերությունների ամրապնդում, դա պետք է լինի Ֆրանսիայի զինված ուժերի տեղակայում Հայաստանում, դա պետք է լինի Ռուսաստանի հետ աստիճանաբար հարաբերությունների ավարտ, հա, ամփոփում, եւ միայն այդ ճանապարհով, դա պիտի լինի Արցախի ճանաչում, Եվ միայն այդ ճանապարով մենք կարող ենք Արցախը հետ բերել։ Իդեպ Ֆրանսիայի սենատում հարց է բարձրացվել ճանաչելու համար։ Դրա համար Ֆրանսիայի սենատում այսօր բարձրացվում է այդ հարց։ Հենց դրա համար։ Կարծում եք, որտեղ գերտերությունները համաձայն չեն այս մանիպուլյացիայի հետ, որը որ Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Հայաստանը արեցին Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի մեջքի հետեւում։ Ոչ թե հայ ժողովրդի մեջքի հետևում է արվելին, հայ ժողովրդին ներկայացվում էր այդ ամենը։ Դա արվել է գերտիրությունների, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի մեջքի հետևում։ Եվ արվել է հոկտեմբերի 27-ի Ժնևում հանդիպումներից հետո, երբ որ հստակ էր Արևմուտքի պահանջը, եւ Ռուսաստանը սկսեց որոնել այլ ճանապարհներ, ինչպես անել, որպեսզի եվրոպական զինված ուժերը չմտնեն տարածաշրջան։ Ինչու էր դա անում։ Որովհետեւ եթե մտնեին, Հայաստանում պիտի ամրապնդվեր ՆԱՏՕ-ի, հա, թիկունքային ինչ որ կառույցները, Վրաստանում պիտի ամրապնդվեին ՆԱՏՕ-ի թիկունքային կառույցները, Ադրբեջանը, ոչ Իրանը, ոչ Ռուսաստանը, ոչ Թուրքիան նույնիսկ, որովհետեւ Թուրքիան արդեն ճանապարհներ է որոնում, հա, ինքը կոնֆլիկտի մեջ է Արևմուտքի հետ։ ՆԱՏՕ-ից ոնց որ դեմ է դուրս գալիս ՆԱՏՕ-ի ներսում շատ հարցերում։ Իհարկե շագրգրված չէին նման իրադարձությունների զարգացման մեջ։ Եվ հարցը այսօր կայանում է նրանում. Հայաստանը պետք է այդ ամենը սպասարկի։ Հայաստանը պետք է շնորհակալ լինի նրա համար, որ Թուրքիան, Ադրբեջանը եւ Ռուսաստանը որոշեցին այսպես լուծել Արցախի հարցը։ Հայաստանը պետք է նորից կանգնի այն ճանապարհին, որը որ կանգնել էր 1920 թվականին, երբ Թուրքիան եւ Ռուսաստանը, հա, կեմալիստական Թուրքիան եւ բոլշևիկները որոշեցին Հայաստանի ճակատագիրը։ Մենք պիտի նույն ճանապարհով գնանք։ Ես գտնում եմ ոչ։ Հիմա կարողա շատերը բարկանան, ասեն առանց Ռուսաստանի մենք ոչ մի բան եւ այլն, բայց բաց աչքերով պետք է նայել իրողությանը։ Բոլորը նրանք, ովքեր որ համարում են, որ Ռուսաստանի հետ պետք է շարունակել հարաբերությունները, իրականում պիտի ի նկատի ունենան, որ դա Հարաբաղը Ադրբեջանին վերադարձնելու ճանապարհն է։ Նման գնով միայն կարելի է Հայաստանին պահպանել հարաբերությունները այ ստատուս կվոն, հա, Ռուսաստանի հետ, բերելու է դրան։ Եթե մենք հրաժարվում ենք Հարաբաղից, իհարկե խնդրեմ, Ռուսաստանի հետ կարելի է շարունակել հարաբերությունները։ Հաջորդ պահանջը Ռուսաստանից եւ Թուրքիայից լինելու է հրաժարվել ցեղասպանության պահանջից։ Այդ պահանջը եղել է 2008-2009 թվականին, հա, Սերժ Սարգսյանը եկավ այդ օրակարգով ստեղծել հայ-թուրքական հանձնաժողովը։ Այդ պահանջը չի վերացել։ Հարաբաղից հետո Թուրքիայի օրակարգում Հայաստանից ստանալ ցեղասպանության պահանջից հրաժարվելու փաստաթուղթ։ Ստորագրելու է Նիկոլ Փաշինյանը դա։ Ինչու՞ չէ։
Ce vor da că bați sahmană, dacă milion bani care le bați, haite, din și da pe tchianel. E vaisur, tarorina, chiraiu cea chestie, astfel. Hayastani azgain șahere, pașpa nume Franța. Voi ce Hayastani caravaruțun? Vârte Hayastani caravaruțun patande, hai jogovurte patande esur, Rusastani zerca ef. Rusastanul, Turcia, n-a impsi viciaki în stehcel, urmeng patande în chinez zerc. Arțaha haiuțună patande aderbejanii ef Rusastani zercu. E Franția stipvață vers num ir vrea, gorzaruită mere azgain și aere pașmanelu. Sai. Ai duca să zic că harca vor stehcel, mi-a impsi bever, vor ca roga n-a istaner iraviciaki, sturz berel medierchire. Deci nu mi-e chinciur cailer. De în cartea pe verb, tistersi, a et, țăragri, stac, arjecain, hamakarki, iman, vrea. Bolor, nreankov, chir, hamadzainen, vor Franța, can, zinvați, ujere, mutk, linen, haiastan, petke, aisur, mi-a vorven, mec, ca acacan, droșitac. Concret. Bolor, nreankov, chir, vor hamadzainen, amanei, et, razmavarakan, haraberuțuner, hastatelu. Petke, mi-a vorven, mec, droșitac. Love. Mă neațață, spes asăți, lirica ei, janrițe. Și nu recalițiun. E scuzena ei micanehus ca avelel ca agararnerii het ca poți. Ca tură în bârnum, art ca în smot, ipărte Rusastanii de așnuțean ais zimvați ujere, ai teh gorzarui tunen, pah panel, Haieri, Kianka, Evan, Vatangusun. Naman Pandum, Karogenanel Martik, Ofkirvor, Kam Kartal, Chigide, Kam Vor Kartumen, Evchen Haskanum, Inchegervaz. Inne Ketanuc, Hamadzai Nucian Mech, da, Hamadzai Nucian Mech, Hamateh Voroshman Mech, ha, Jerek Rekavarneri. Chka Hosk, Vor Rus Hagararnere, Petke Pashpanen, Haieri, anvătangutiune, kianca, ev, guica, evail. Rus, hararneri, gorzaruite, hetevel, șapman, gățun, vorbizi cilnen, martakan, gorzauțuner. Rus, hararnere, hai, hasarakuțean, arțaha, haiuțean, anvătangutiune, ăst irenț, ăst ait, voroșman, pahpanova cen. Իրենք չեզոք ուժեն, որոնք որ տեղակայված են ադերբեջանի և հայ զինված ուժերի շպման գծում, և իրենց գործառույթն է մոնիտորինգ անել, որ այդ շպման գծում մարտական գործողություններ չլինեն. Սա է. Մարդիկ, ովքեր որ այսօր կոչ են անում քաղաքացիներին վերադառնալ արցախցիներին վերադառնալ Արցախ, իրականում գործում են ի հակառակ այդ որոշման. Որտեվ այդ որոշման մեջ նշված է, որ փախստականները կարող են վերադառնալ այն ժամանակ, երբ ՄԱԿ-ի անվտանգության ներողություն, ՄԱԿ-ի փախստականների գծով հանձնակատարը դրա մասին կանի հայտարարություն։ Ինչու եք հիմա խափում արցախցիներին և տանում Արցախ։ Արցախում չկա մի բնակավայր, որը անվտանգ լինի։ Եվ Մարտունին, եւ Ասկերանը, եւ Մարդակերտը, եւ Ստեփանակերտը գտնվում են հակարակորթի ուղիղ կրակոցի ազդեցության տակ։ Եվ խաղաղ բնակչություն այդտեղ չի կարող լինել, անվտանգ չի կարող լինել։ Խաղաղ բնակչությունը Արցախից պետք է դուրս բերվի նման պայմաններում, որը որ ընդունեց, հա, այս կապիտուլյացիայի պայմաններում։ Արցախում կարող են մնալ միայն զինված ուժերը։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև հիմա փորձում են սպեկուլյացիա անել Արցախի իշխանությունները, հա, կոչ են անում վերադառնալ։ Այդ կոչերը շատ վտանգավոր են, որովհետև նորից եմ ասում, ռուսական զինված ուժերը հայերի կյանքերի համար պատասխանատվություն չեն կրում, եւ դրա օրինակը եղավ այս օրերին։ 10 հոգի գերի վերցրեցին ադրբեջանցիներ։ Կրում են ռուսները պատասխանատվություն դրա համար, իհարկե ոչ։ Մարդիկ պիտի պարզ հասկանան, ինչ է կատարվում, և այդ սուտը, որ ռուսները եկել են Արցախ հայերին պաշտպանելու համար, դա կատարյալ սուտ է, ռուսները եկել են Արցախ շփման գծում մոնիտորինգ անելու համար։
պետքի վերագրել Ռուսաստանին այն ինչը որ չկա, որպեսզի հետո ասել ինչի էսպես եւ այլն, հա, ոմանք սիրում են այդպես։ Եվ չի կարելի օգտագործել այսօր Արցախահայությունը թողնել իրան հարվածի տակ, որ վաղը ինչ են ուզում այդ պարոնակը։ Մի ջարդեր եղան կամ ադրբեջանցիները մտնեն եւ ոչինչ ասեն մարդկանց, ով է պատասխան տալու։ Հարայիկ Հարությունյանը։ Հարայիկ Հարությունյանը ոչ մի բանի համար չի կարա պատասխան տալ։ Մենք տեսանք, որ այսօր ոչ մեկ ոչ մի բանի համար պատրաստ չի պատասխանատվություն կրել։ Եվ այս պայմաններում ես ինչի ձեր ժամանակը խլեցի հաղորդման, շատ կարևոր է, որ մարդիկ այս դրույթները իմանան, ճիշտ որոշումներ կայացնեն։ Արցախում ըստ իս պետք է մնա միայն բանակը, այնքան ժամանակ, մինչև կարգավիճակի հարցը չստանա լուծում։ Խաղաղ կյանք, խաղաղ զարգացում, անվտանգ կյանք Արցախում չի կարող լինել։ Դա սուտ է։ Այդպիսի բան նաև չկա այդ համաձայնագրերում, այդ համատեղ որոշման մեջ։ Չկա այդտեղ որևէ կետ, որ Արցախում պիտի մարդիկ անվտանգ և խաղաղ ապրեն։ Ոչ Ադրբեջանը իր վրա այդպիսի պարտավորություն է վերցրել, ոչ Ռուսաստանը իր վրա այդպիսի պարտավորություն է վերցրել դա ապավելու համար։ Այդպիսի բան չկա։ Բաց աչքերով նայեք իրողության։ Այո, շատ դաժան ճշմարտություն եք ասում, բայց դա է իրողություն։ Դրա համար հրավիրեցիք, որ ես հենց դա եմ ասում։ Հասկանալի։ Շնորհակալություն իսկապես հերթական բաց զրույցի համար։ Սերգեյ բարեկամներ, մենք այսօր Բաց TV-ի տաղավարում զրուցում էինք քաղաքական գործիչ, հասարակական քաղաքական գործիչ, հայ կառուցողական կուսակցության նախագահ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Մնանք լավատես, առաջին ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։